Շնորհակալ եմ ազգային ժողովի մեծարգու նախագահ, արգելի գործընկերներ, քննարկման ներկայացված կարևորագույն նախագիծ միջազգային քրեական դատարանի կանադրությունը վավերացնելու և միջազգային քրեական դատարանի իրավազորությունը հետադարձ ուժով հիմնված կանադրության 12-րդ հոդվածի 3-րդ մասի հիման վրա ճանաչելու մասին նախագիծը. Նախ եվրաշ մի ներկայացնեմ կանադրությունը և դատարանը. Քրեական դատարանը, միջազգային քրեական դատարանը կանադրությունը ընդունվել 98 թվականի հուլիսի 17-ին Հռոմում և կանադրության ուժի մեջ է մտել 2002 թվականի հուլիսի 1-ից 123 պետություն այս բայդրությամբ անդամացում միջազգային քրեական դատարանի կանադրությանը։ Հայաստանի Հանրապետության կողմից կանադրությունը ստորագրվել է դեռ 1999 թվականի հոկտեմբերի 1-ին և կանադրության ստորագրումից հետո բնականաբար գիտեք, որ վավերացման գործընթացը կասեցվել էր, քանի որ 2004 թվականին սահմանադրական դատարանը կանադրության մեջ ամրագրված որոշ պարտավորություններ ճանաչել էր սահմանադրությանը հակասող և այդ պատճառով կանադրության վավերացման գործընթացը կանգեր առել և կրկին կանադրության վավերացման վերաբերյալ քննարկումները սկսվեցին դեռևս 1 տարի առաջ, երբ որ Հայաստանի Հանրապետության տարածքի, սուվերեն տարածքի դեմ Ադրբեջանի կողմից իրականացվեց լեննացավալ ագրեսիա և ագրեսիայի ընթացքում նաև կատարվեցին ծանագույն պատերազմական հանցագործություններ նաև Հայաստանի Հանրապետության սուվերեն տարածքում և այդ պահից սկսած նաև սկսվեցին վերստին քննարկումները կանադրության վավերացման և իրավազորությունը հետադարձ ճանաչելու հարցի վերաբերյալ։ Արդյունքում 1998 թվականի ընդունված Հռոմի կանադրությունը վավերացման և իրավազորության ճանաչման նախագիծը կառավարության կողմից հավանության արժանացավ 22 թվականի դեկտեմբերի 29-ին, որից հետո այն ներկայացվեց սահմանադրական դատարան, սահմանադրական դատարանի կողմից քննարկելու սահմանադրության համապատասխանության հարցը։ Սահմանադրական դատարան ներկայացվելու համար հիմք էր հանդիսացել նաև այն հանգամանքը, որ 1995 թվականի սահմանադրությունը կանադրության հակասահմանադրական ճանաչվելուց ի վեր ենթարկվել էր փոփոխությունների 2 անգամ և բավականին լայնածավալ փոփոխությունների և առիթեր առաջացել, նաև առայշտություններ առաջացել վերստին գնահատելու սահմանադրականության հարցը։ Արդյունքում սահմանադրական դատարանը 2023 թվականի մարտի 24-ին կայացրեց որոշում, որով գտավ, որ սահմանադրությունը համապատասխանում է կանադրությամբ նախատեսված պարտավորությունները և ընդ որում սահմանադրական դատարանը ներկայացվել էր ոչ միայն վավերացման նախագիծը, այլ նաև իրավազորությունը հետադարձ ուժով ճանաչելու նախագիծը։ Ամբողջական փաթեթով է քննարկել սահմանադրական դատարանը այս հարցը։ Միջազգային քրեական դատարանը իր իրավազորության առակայի շրջանակներում քննություն է իրականացնում ծանրագույն միջազգային հանցագործությունների վերաբերյալ և նպատակն է միջազգային քրեական դատարանի պատասխանատության ենթարկել ծանրագույն միջազգային հանցագործություններ կատարած անձանց, կոնկրետ խոսքը գնում է պատերազմական հանցագործությունների մասին, մարդկայնության դեմ ուղղված հանցագործությունների մասին, ցեղասպանության հանցագործության մասին, ինչպես նաև կանադրության տեքստը փոփոխությանը ենթարկվել 2010 թվականին Կամպալայում տեղի ունեցած համաժողովի ընթացքում, որի արդյունքում նաև նոր հանցակազմ է ավելացվել դատարանի առարկայական իրավազորության տիրույթում, ագրեսիայի հանցագործություն է, բայց շեշտեմ, որ այս պայդրությամբ ներկայացված նախագիծը վերաբերվում է կանադրությունը սկզնական տեսքով, այսինքն մինչև այս փոփոխությունները վավերացնելու հարցին, հատկապես նպատակ եղել է այն, քանի որ կանադրության սկզբնական տեքստով արդեն իսկ սկսվել էր շրջանառությունը և վավերացման գործընթացը նախաձեռնվել էր դեռ 2000-ականների սկզբներին, այդ իսկ պատճառով նույն կետից ենք փորձում սկսել, դրա համար սկզբնական տարբերակն է կարծում հետագայում կարող ենք արդեն վավերացվելուց հետո քննարկել նաև այլ փոփոխությունների հարցերը։ Կանադրության իրավազորությանը ենթակա հարցերի հետ կապված, բնականաբար նաև շեշտեմ, որ նպատակը նաև բնականաբար հիմնականում միտված է Ադրբեջանի կողմից իրականացված, կանադրեջանի զինծառայողների կողմից իրականացված պատերազմական մարդկայնության դեմված հանցագործությունների համար պատասխանատվություն նախատեսելու, ինչպես նաև կարծում ենք և շատ հուսով ենք, որ այս
բավարարացման քայլով եւ իրավազորության ճանաչման քայլով նաեւ այն կունենա էական կանխարգելիչ ազդեցություն Հայաստանի Հանրապետության տարածքում նմանատիպ ծանր հանցագործությունների կատարումը բացառելու եւ կանխարգելելու նպատակով։ Երևի այսքանը հիմնականում հանձնաժողովում քննարկվել է, հանձնաժողովը արժանացրել է դրական եզրակացության, կարծում եմ ավելի ճիշտ կնի հարցերի տեսքով արդեն պատասխանում եմ։